Այսօր համայնհայությանը մի հարց է մտահոգում. Թե ինչպես փրկել Հայաստանը, անկախությունը, անվտանգ պահել ժողովրդին եւ կառուցել հզոր բարգավաճ երկիր։ Ես ասեմ դրա ամենագլխավոր առաջնային քայլը, որը ի դեպ առաջին անգամ չեմ ասում, ասողին լսող է պետք։ Առաջին իսկ ավտոբուսով առանց ախրանիկների, ՌԴ խաղապահներին արհամարական հայացքների ուղեկցությամբ Արցախի հանրապետությունն ուղարկել Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին իրենց ընտանիքներով, պապից մինչեւ ծծկեր թորնիկը։ Երկրորդ ավտոբուսով նրանց հետ եկած հարազատներին նույն համակարգմամբ։ Երրորդ ավտոբուսով Արցախում երբևէ պաշտոն զբաղեցրած, Արցախում ծնված մարդկանց իրենց ընտանիքներով եւ նրանց արգելել Հայաստանի Հանրապետության սահմանահատելու։ Պետք կլինի քնչական գործողություններին մասնակցելու թող տրվի հատուկ թույլտվություն, հատուկ ուղեկցությամբ։ Իսկ այն երկչույի հարցը, մինչև չբացատրի, թե որտեղից է իրեն այդքան ունեցվածքը, դրա համար հարկեր մուծել է տնային կալանքի ենթարկել, ընդհանրապես թույլ չտալ անգամ Հայաստանի սահմանը լքել։ Դաժան է, ոչ, արդար է։ Հետգրություն, Քոչի եւ Սերժ Սարգսյանի համար այս դեպքում կլինի ինքնարտահայտման հնարավորություն։ Թող ապացուցեն, որ Ալիևը դողալով իրենց պատվո պահակախմբով ճանապարում է պապայի մոտ։ Հետգրություն, մեկ անգամ էլ ի գիտություն իշխանության, չկա այդպիսի երկիր, որտեղ պետություն թալանողը պետության հաշվին ապրի։ Պետությունը դրան ամեն ինչ տրամադրի՝ օֆիս, թիկնապահներ, տուն, մեքենա, վարորդ, տան ծառայողներ եւ այլն եւ այլն։ Դա ամոչի այդ երկրի հաշվին ապրող ստորին, նա սովոր է այդ պետությանը ժողովրդի արյունը ծծելուն։ Ամոթ է այդպիսի հնարավորություն թույլ տվող պետությանը, ու իսեր ասո, մի մեջբերեք անմեղության վարկածը։ Այդ օրենքները գրվել են իրենց համար, կարող են վերածվել պետության, հիմա ժողովրդի համար։ Մայիս Սաֆարյան։Ուես տեսակով հաղթանակ էինք սպասում, որ իսկական բժշկին դավաճանում է սպիտակ խալաթակնողը, որ զինվորին դավաճանում է ուսադիրներ կրող գեներալը, որ ազնիվ ուսուցչի բազմաչարչար աշխատանքը չի գնահատում գումարի մոլուցքով տարված տնորենը, որ հային հայի խոսքով նսեմացնում է անձնական ամբիցիաներով խեղաթուրված մոլագարը իր լրագողիկներով, ու բոլորը զարմանում են, անգամ զայրանում այս երկրի վրա։ Փտած եք ու անգամ այրվելու ենթակա չեք, այ այդ աստիճանի փտած եք, արժանի չեք այս հզորներին, արժանի չենք, չենք, քանի որ լռել ենք ու վախեցել ենք մեր կաշիների համար, բայց նայել ենք, թե ինչպես են պետությանը քերթում ու լռել ենք, բայց բոլորից ուժեղ ենք հաղթանակ գոռում ու պահանջում։ Ամոթ է։ Գոհար Քոսյան։ Նորից զարմանքի մասին։ Զարմանում ես, որ հասարակությանը հայտնի իրենց քաղաքագետ կամ վելուծաբան հրճակած մարդիկ այնքան հիմար ու անգիտակից են, որ կլնգում են Նիկոլին, թե նա խորհրդարան տարավ իրեն հարմար ընդդիմություն։ Իսկ դա կարելի է հասկանալ այսպես. Նիկոլը օգնեց նրանց, ովքեր գիշեր ու զոր առանց թաքցնելու հրապարակայնորեն տենչում են իր, ոչ միայն իր գլխատումը։ Զարմանալի է, չէ՞։ Երևում է, որ դրանց համար զարմանալի չէ, քանզի այս մարդիկ միշտ տրագիկոմեդիա են խաղացել հայրենիքի գլխին։ Մերդ ժողովրդին խաբել են բուրժուա դեմոկրատական հեղափոխությամբ, մերդ ՊՊՁ գնդի գրավմամբ, իսկ ամենասարսափելին ու դավաճանությունը այն է, որ միշտ ցանկացել են մեզ ներշնչել, որ մենք որոշող չենք, պեշկա ենք, որոշողը Կրեմլն է։ Իրենք լինելով Ռուսիոս տրուկը, ժողովրդին էլ են այդ ուղով ուզեցել եւ ուզում են տանել։ Ու այս տրուկների մտքով չի կարող անցնել միտք, որ հայ ժողովուրդն է իր երկրում որոշողը, երկրի տերը։ Ու հանկարծ Ռուսաստանին հավատարմություն հայտնած, հպատակության երդում տված ազգակործան ուժերը հայտնվեցին եզրագծում։ Դա շոկ էր ոչ միայն այդ ստրկահաճո ուժերին, այլև Ռուսաստանին, որի քաղաքական էլիտան անցավ հակահայկական հերթական գրոհին, դաշնակից ունենալով այն ստրուկ խամաճիկներին, որոնք դեռևս խորհրդային ժամանակներից գտնվել են ԿԳԲ-ի հսկողության և սնուցման համակարգում։ Իրենց խայտարակ ֆիասկոն լկտիաբար ժողովրդի տհասությանը վերագրելով, այսօր նորից ձգտում են վարկաբեկել նրանց, որոնք կերտեցին, ծնվեցին հեղափոխությամբ, ովքեր ձգտում են հայի մեջ իր ուժերի հանդեպ վստահություն ներշնչել, ուրվագծել մեր ապագան, պայքարել դրա համար։ Սա այդ խամաճիկների քաղաքական ոչնչացումն է, մահը։ Եվ ով կասի,
Առավել եւս կփորձի պնդել, որ ԱԺ-ի այս կազմը Պուտինի կվոտայով է կազմվել, ավելի ստոր ու դավաճան է, քան այն ստրուկներն ու ստորները, որոնք հեղափոխությունը դրսից ներմուծված կամ կազմակերպված են անվանում։ Թու ձեր հայ ասողին։ Հետգրություն։ Երևի շեղվեցի, չգիտեմ, բայց ես ուզում եմ ասել, որ ներկա ազգային ժողովը, որքան էլ իմ դուրը գա, թե չգա, հաստատ չի գալիս։ Մեր ժողովրդի ընտրություն է։ Նաև վստահաբար պնդում եմ, որ Հայաստանի առաջին նախագահը, եթե ողջախոհություն ունենար, կհայտարարեր քաղաքականությունից հեռանալու մասին։ Ամոթ է, շատ ամոթ, որ հիմնադիր, հաղթանակած նախագահ պարտվի, որը կանխատեսելի էր ինչ-որ նորահայտ ոչ քաղաքական ուժի։ Այն մյուս երկուսի մասին չեմ ասում, որովհետև նրանք ոնց եղել են, այդպես էլ կան։ Ոշեն փաշա չի դառնա, ոչնչությունը ինչ-որ մի բան։ Մայիս Սաֆարյան։ Քոչարյանն ու իր գլխավորած ուժը սպառնալիք են Հայաստանի ինքնիշխանությանը։ Ռոբերտ Քոչարյանը 5-րդ Շարասյան կարկառուն առաջնորդն է։ Նրա քաղաքական գործնեությունը մեծամասն պայմանավորված է դրանով, որը ենթադրում է իշխանությունը վերցնելու և ռևանշի օրակարգ։ Իսկ մյուս մասը իր անձի և սեփականության պաշտպանությունն է արդարադատությունից։ Այդ նպատակներին հասնելու համար նա կիրառում է զանազան մեթոդներ։ Այդ մեթոդներից մեկն էլ դավադրությունների տեսություններ քարոզելն է։ Դրանում նա ոչ առաջինն է, ոչ էլ վերջինը։ Ընդհանրապես, դավադրապաշտությունը նորություն չէ քաղաքականության մեջ, բայց այն որպես կանոն անցյալում բնորոշ է եղել լուսանցքային, փոքրատիվ քաղաքական ուժերին ու խմբերին։ Ցավոք սրտի վերջին ժամանակաշրջանում դավադրապաշտությունը լուսանցքից ներխուժել է քաղաքական դաշտի կենտրոն։ Դա հատուկ չէ միայն Հայաստանին, այլ ունի համաշխարհային բնույթ։ Մի բան, որը չափազանց մտահոգիչ է և արդեն իսկ խիստ վտանգավոր դրսևորումներ է ունենում։ Քոչարյանը ընտրություններում ձախողվելուց հետո փորձում է դավադրապաշտ ամբոխներին հավաքել իր ազդեցության տակ և օգտագործել իր քաղաքական նպատակների համար։ Հայաստանում նրա առաջ քաշած դավադրություններին հավատացողներ կան, և այդ թույնը մարդկանց մտքերում հետևողականորեն տարածելու պարագայում մեզ մոտ նույնպես կարող են լինել վտանգավոր դրսևորումներ։ Քոչարյանն ու իր գլխավորած ուժը սպառնալիք են ոչ միայն ժողովրդավարական կարգին, այլ Հայաստանի ինքնիշխանությանը։ Վահան Մելիքյան։